Եվրոպական խորհրդարանի մեծարգո պատգամավորներ, նոր գերազանցություններ, իրավապաշտպան համայնքի հարգելի ներկայացուցիչներ, տիկնայք եւ պարոնայք։ Honorable members of the European Parliament, Your Excellencies, distinguished representatives of the human rights community, ladies and gentlemen. Ես Արմեն Իշխանյանն եմ, Լեռնային Ղարաբաղի խորհրդարանի խոսնակ Դավիթ Իշխանյանի որդին։ Իմ եւ ընտանիքիս անունից շնորհակալություն եմ հայտնում հայ ռազմագերիները Ադրբեջանում եւ Եվրոպական Միության ներգրավվածության հրամայականը խորագրով այս խորհրդաժողովի կազմակերպման համար։ On behalf of my family and myself, I would like to express my deepest gratitude for organizing this important conference entitled Armenian Political Prisoners of War in Azerbaijan and the Imperative of the EU Engagement. Եվրոպական խորհրդարանում նման քննարկման կազմակերպումը այս օրակարգով հույս է ներշնչում, որ խորհրդաժողովը կարող է նպաստել Բաքվում պահվող հայ ռազմագերիների խնդրի հավելյալ միջազգայնացմանն ու նրանց ազատ արձակմանը։ The fact that such a discussion is taking place here in the European Parliament gives us hope that this conference will contribute to further internationalization of the issue of the Armenian prisoners held in Baku and, most importantly, to achieve their immediate release. Միաժամանակ շնորհակալություն եմ հայտնում Եվրոպական խորհրդարանի նախորդ բանաձևերի կապակցությամբ, որոնցով Ադրբեջանին պահանջում է անհապաղ եւ անվերապահորեն ազատ արձակել հայ գերիներին։ I would like to also express my appreciation for the previous resolutions adopted by the European Parliament, which clearly called upon Azerbaijan to immediately and unconditionally release the Armenian hostages. Սակայն ցավով նկատում ենք, որ Եվրոպական խորհրդարանի միանշանակ դիրքորոշումը էականորեն չի դրսևորում Եվրոպական Միության գործադիր իշխանության քաղաքական վարքում, եւ մենք Ադրբեջանի վրա անհրաժեշտ քաղաքական ճնշում չենք տեսնում Եվրոպական Միության գործադիր իշխանության կողմից։ However, with deep regret, we must acknowledge that the European Parliament's clear position has not been sufficiently reflected in the policies and actions of the European Union's executive institutions. We do not see the level of political pressure on Azerbaijan that is necessary to secure the release of these hostages. Հարգարժան ներկաներ, 1990-ական թվականներից հայրս եւ այժմ Ադրբեջանում պահվող մյուս գերիները պայքարում էին Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի իրացման համար։ Distinguished guests, since the 1990s, my father, together with many of the Armenians who are today imprisoned in Azerbaijan, has been fighting for the exercise of the right of self-determination of the people of Nagorno-Karabakh. Հենց այդ նույն տարիներին Եվրոպական խորհրդարանը մի քանի անգամ ընդունել է անօտարելի այդ իրավունքը եւ համերաշխություն հայտնել արցախահայության պայքարին։ During those same years, the European Parliament itself repeatedly recognized this unalienable right and expressed solidarity with the struggle of the Armenians of Artsakh. 1990-ականներին արցախահայության ինքնորոշման օրինականորեն իրացված իրավունքի հարկադրված ադրբեջանական ագրեսիային ստիպեց հորս նախ զենք ձեռքին պաշտպանել հայրենի գյուղը, ապա դասավանդել նույն գյուղի դպրոցում, իսկ հետո նպաստել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կայացման եւ միջազգային ճանաչման գործին։ In the 1990s, the Azerbaijani aggression against the legally exercised right to self-determination of the Armenians of Artsakh forced my father first to take up arms to defend his native village. Later, he returned to serve his community as a teacher in that same village school. Finally, he dedicated himself to contributing to the establishment of the institutions of Nagorno-Karabakh and to the pursuit of its international recognition. Հայրս հավատում է, որ ազատությունը, արդարությունը եւ հավասարությունը հասարակական առողջ հարաբերությունների առանցքային հիմնասյուներն են եւ հակամարտության արդար լուծման վերջնական խաղաղության հաստատման գրավականը։ My father has always believed that freedom, justice, and equality are the foundations of healthy societies. He believes that these values are also the only true foundations for resolving conflicts fairly and building lasting peace. Այն թավադն էր, որ հորս մղում էր աշխատանքներ ծավալելու նաև միջազգային հարթակներում, ինչպես նաև բազմաթիվ անգամներ հյուրընկալվել այս խորհրդարանում։ It was this conviction that led him to engage internationally and brought him out to this parliament on many occasions where he sought to present the aspirations and concerns of the people he represented. Սիրելի գործընկերներ, 2023 թվականին Արցախի նկատմամբ ադրբեջանական վերջին ագրեսիայից, շրջափակումից և էթնիկ զտումից հետո մեր ընտանիքը տեղափոխվեց Հայաստանի Հանրապետություն։ Dear colleagues, following the Azerbaijan's aggression against Artsakh in 2023, the 9-month blockade and the resulting ethnic cleansing, my family was forced to relocate to the Republic of Armenia. Հայրս մեզ հետ չեկավ Հայաստան, քանի որ իբրև պետական պաշտոնյա պարտականություն էր զգում ապահովել քաղաքացիական բնակչության տեղափոխումը և դրանից հետո միայն մեկնել Հայաստան։ But my father did not go with us. As a public official, he felt the duty and responsibility to remain behind and ensure the safe evacuation of the civilian population first. Only after fulfilling his responsibility did he intend to leave for Armenia. 2023 թվականի հոկտեմբերի 3-ին տեղեկացանք, որ Ադրբեջանի հատուկ ծառայությունները ձերբակալել են Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը, այդ թվում հորս։ But on 3rd October 2023, we learned that Azerbaijan's security services had arrested the political and military leadership of Artsakh, including my father. Ձերբակալումից միայն 10 օր անց մենք առաջին տեղեկությունները ստացանք հորիցս։ Այդ ընթացքում, ինչպես նաև դրանից հետո, մեր ընտանիքը անցնում էր հոգեբանական աննկարագրելի ապրումների միջոցով։ For 10 days after his arrest, we had no information about him. Only after those 10 days did we receive the first messages from my father. Since then, and throughout this entire period, my family has lived through a psychological ordeal that is impossible to fully describe in words. Չնայած երբեմն կարճ հեռախոսազրույցներ ենք ունենում, սակայն մեր մտահոգություններն ու անհանգստությունները փարատված չեն։ Հորս առողջական վիճակի, պահման պայմանների, նրա նկատմամբ վերաբերմունքի վերաբերյալ, հաշվի առնելով նաև Ադրբեջանում մարդու իրավունքների վիճակը։ Although we are sometimes able to have brief telephone conversations with him, our fears and anxieties remain. We continue to worry about his health, the conditions in which he is being held, and the treatment he receives, especially given the broader human rights situation in Azerbaijan. Արդեն 1000 օրից ավելի է մենք մշտական անհանգստության ու ծանր ապրումների մեջ ենք։ For more than 1,000 days, we have lived with constant uncertainty, fear, and profound emotional pain. Ադրբեջանում մեկնարկած կեղծ դատավարության արդյունքում հայրս դատապարտվեց ցմահ ազատազրկման։ Սակայն կարծում եմ կարիք չկա անդրադառնալու այդ դատավարության շինծու բնույթին։ The sham trials initiated against my father in Azerbaijan resulted in a sentence of life imprisonment. However, I believe there is no need to explain here the fabricated nature of these trials. Հայ գերիներից հայրս՝ Ռուբեն Վարդանյանը ու Դավիթ Բաբայանը ձայնագրությունների միջոցով հայ հանրությանը փոխանցել են դատավարության կեղծ բնույթի մասին տեղեկություններ։ My father, together with Ruben Vardanyan and David Babayan, and all Armenian political prisoners held in Azerbaijan, have managed through recorded messages to inform the Armenian public about the realities of these proceedings. Դրանք հանրածանոթ են նաև այս խորհրդարանում։ These facts are also known to many of you in this parliament. Փաստորեն, միջազգային իրավունքի հիմունքներից մեկը հանդիսացող ժողովուրդների իրավահավասարության և ինքնորոշման իրավունքի իրացման պայքարի համար մարդիկ դատապարտվում են, իսկ դատապարտող պետությունը խուսափում է պատասխանատվությունից։ What we are witnessing is a situation in which individuals are being punished for defending principles that are among the foundations of international law, the equality of peoples and the right to self-determination. At the same time, the state carrying out these prosecutions continues to avoid accountability. Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության ընթացիկ բանակցությունները որևէ կերպ չեն անդրադառնում հակամարտության հումանիտար կողմին, չեն հանգեցրել հայ ռազմագերիների ազատ արձակմանը։ Թեև միջազգային պետության հայտնի գրեթե բոլոր խաղաղության համաձայնագրերը հանգեցրել են առաջին հերթին հենց ռազմագերիների ազատ արձակմանը, Ադրբեջանը հետևողականորեն խուսափում է դրանից։ The ongoing peace negotiations between Armenia and Azerbaijan do not address the humanitarian dimension of this conflict. They have not resulted in the release of the Armenian political prisoners. Yet almost every peace agreement in modern history has begun with the release of prisoners of war. Azerbaijan has consistently refused to do so. Ինչպես հայրս է ասել, այս դատավարությունը ուղղված է Հայաստանի Հանրապետության դեմ։ Հետևաբար Բաքվում պահվող հայ ռազմագերիները այսօր Ադրբեջանի կողմից օգտագործվում են Հայաստանի դեմ։ Այս հանգամանքը լրջորեն հարցականի տակ է դնում իրական խաղաղության հանդեպ Ադրբեջանի հանձնառությունը։ As my father has stated, these trials are not only directly directed against him personally, they are directed against the Republic of Armenia itself. The Armenian prisoners currently held in Baku are being used as instruments of political pressure against Armenia. This reality raises serious questions about Azerbaijan's genuine commitment to achieving a real and lasting peace. Հարգելի գործընկերներ, եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնելով այս հնարավորության համար, խնդրում եմ անել հնարավորը նպաստելու Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների ազատ արձակմանը։ Dear colleagues, once again, I thank you for giving me this opportunity to speak. I respectfully ask you to do everything within your power to contribute to the release of the Armenian political prisoners held in Azerbaijan. Հաշվի առնելով Եվրոպական Միության ներգրավվածությանն ու հեռահար նպատակներին մեր տարածաշրջանում, ես լիահույս եմ, որ քաղաքական կամքի առկայության պարագայում Եվրոպական Միության գործադիր իշխանությունը կարող է Ադրբեջանի վրա իրական ճնշում գործադրել այս հարցով։ Considering the European Union's engagement and long-term interest in our region, I remain hopeful that with sufficient political will, the executive institutions of the European Union can exert meaningful and effective pressure on Azerbaijan to resolve this humanitarian issue. Մեր տանը հորս սպասում է մայրս, քույրս, եղբայրս, թոռնիկները։ Վերջիններիս պատկերացումները աշխարհի վերաբերյալ նրանց թույլ չի տալիս հասկանալ, թե ինչու իրենց պապիկին իրենց հետ չէ։ At home, my mother, my sister, my brother, and his grandchildren are waiting for my father. His grandchildren are still too young to understand why their grandfather is not with them. Մի քանի օր առաջ աղջկաս ծնունդն էր։ Նրա համար ծննդյան լավագույն նվերը պապիկի զանգն էր։ Երբ հարցրեցին, թե ինչ նվեր է ուզում, ասաց, որ ուզում է պապիկը վերադառնա տուն։ A few days ago, it was my daughter's birthday. For her, the greatest gift she could receive was a phone call from her grandfather. When I asked her what she wanted as a birthday present, she simply answered, "I want my grandfather to come home." Thank you.